կողմից, նզովվել է եկեղեցու կողմից, եկեղեցուն հայտարարած պատերազմի համար։ Հիշում ենք, չէ, որ այս պապ թագավորն էլ, ով Նիկոլի իդեալն է, պատերազմ էր հայտարարել Ներսես Մեծ կաթողիկոսին եւ նզովվեց հայ առաքելական եկեղեցու կողմից։ Հիմա Նիկոլը իր իդեալ պապ թագավորի ոգով, որին համարում է իր իդեալը եւ կարծում է, որ ինքը պապ թագավորի հոգեվոր ժառանգորդն է, հա, հիշում եք իր ելույթը պապ թագավորի մասով, ոգևորվելով իր իդեալի հակաեկեղեցական արշավից հայ առաքելական եկեղեցու դեմ, որոշել է պատմության մեջ մնալ որպես երկրորդ պապ թագավոր եւ նզովյալ պատերազմը հայտարարել հայ առաքելական եկեղեցուն եւ վեհափառ հայրապետին։ Ընդհանրապես ես